գիտեմ թե ոնց, բայց զգում եմ, ես ա մի բան կպայթի, չգիտեմ թե ոնց, բայց զգում եմ, ես ա մի բան կպայթի, չգիտեմ թե ոնց, բայց զգում եմ, ես ա մի բան կպայթի, չգիտեմ թե ոնց, բայց զգում եմ, ես ա մի բան կպայթի, մարտի մեկը կատակ բան չի, խիսես պտի անտեսվի, բայց մալադես քեզ Քոչարյան լավ ես սողու մոցի պես, չես մարսելու առանձները, ասպեդի կրաստվես, ես քանից հետո հլը խոսում ես, ելույթներ ես ունենում, սիրտը ցավում ա ժողովրդի մար, կարգ ու կանոն ես պաշտպանում, լավ չարեցիր պարոն Սերժիկ, դու էլ ես զգում ճիշտ չի ես, բա ինձ սրտով էլ պտի երդվես, որ դու ճիշտ նախագա ես, աշխարհ աշխարհ թքե մերեսիդ, կռիսություն ես անում, դու էլ ես արդեն հը վաճառված, խի ես աշկերդ փակում, Ստալինը նորից ծնվավ, տեսակ նորից հետ եկավ, դուրս մի հելեք, մի խոսացեք, Ստալինն եկավ, հետ եկավ, Լևոնի փակին իրա տան մեջ, լավ, էդ էլ հասկացանք, Ջանգիրյանին պատվալի մեջ, լավ, ջարդել են իմացանք, Խուժանի մարդն ա հայ երկիս, լավ էլ խաղեր ա տալիս, կանալիզացիայի հին առնետ ա, պագոնի կռիվ ա տալիս, Շուշանը սփյուռքարի նարին ջուտող գավառական ա ասում, թե դու ինչ գիտես նարիշ ինչ ա, այ հաստավորան ասում, չեմ հավատում, էս ա ճիշտ է, դաշնակցություն դե խոսա, Ժիրայրու Սասունի տեղը գիտեք, բա էդի ճիշտ օրենքա, միշտ լռել եք ու փախել եք, թե հիմա է խոսացեք, Հայաստանի հերոսներին էլ հերիքա փակի տակ պահեք, ոնց եմ զզվում, որ ասում են, սպասենք դզվի հետ եթանք, մի հատ էլ փափուկ լավ բասկաթոր հետ եթացող ինչ չտանք, ով պտի դզի, այ մի ամիտ, ես եմ, դու ես, էն մեկնա, նստես սպասես, ով կդզի, աչքու ականջդ փակա, հելի խոսա, մի բան արա, գնա մի տեղ բողոքի, սաղդ ուզում եք պատրաստ լինի, ատենց ով ասես կուտի, հերոս ա էն նկարողը, մարտի մեկի գիշերվա, ես քո դուխով ջանին մեռնեմ, աղջիկ կլնի թե տղա, բա Սերժիկ ջան, տեսար ոնց ա սխալներդ բռնվում, ես որ դառնա էլ չես պահի, զարգացած ենք համարվում, մարդկանց բռնում նկարահանած կադրերն ես էդ հավաքում, ժողովուրդը զինված էր հա, ոստիկանիդ է իր փրկում, մեղք են ախար ոստիկանները, ժողովուրդ մեղք են, մի սպանեք, հետաքրքիրը վլաստը փոխվի, բա հետո ինչ պտի ասեք, խեշտիկինը մոմա վառում, զովասներին հարգելով, հլես կայզոլին ոնց ա բրդում իրա հայրեն խոսալով, գոնե փակի բերանը, տարա, որ չի մանան դու հայ ես, բան չմնաց առանց փակում, ինչքան պտի մեղանչես, քոչում պրծավ, լավ պլստաց, միտամ ինքը մաքուր էր, 27-ը չբացահայտեցիք, բա այդ սարքողը ով էր, հմի էլ գցել են Լևոնի վրա, Լևոնն ա մեղավոր, անմեղ մարդկանց բռնեք տարեք, տենանք ով ա հանցավոր, բա Լևոնին խի չեք բռնում, եթե հանցանքա գործած, Քոչարյան լավ ես սողում Պուտինի որը մտած, հետո էլ ասեմ կֆուլնի տուր, ինչի, լեզուս կապած ա, չեք մարսելու, ես զգում եմ, մի բան կպայթի ես ա, շատ բաներ կա սխալ արած, բան չմնաց, կբացվի, վախ մարդի մեկ ոնց սևացար, էդ օրն էլ չի մոռացվի, վաճառված ու չծախված միամիտ այ ժողովուրդ, երբ միանաք նոր կհաղթեք, էդ էլ չմոռացված խորուրդ, մարդի մեկը գարնանոր էր, էդ մի օրն էլ սևացավ, իսկ մեղավորը ով էր, սաղ աշխարհը իմացավ, էս քանից հետո դե գնա երթվի, նստի էդ անիծված աթոռին, Սերժիկ տղա չես վայելի, խայտառակեցիր հայ ազգին, մարդի մեկը չմոռանաս, գարնան առաջին օրն էր, տեսար էդ էլ ոնց սևացավ, իսկ մեղավորը դու էիր, մարդի մեկը չմոռանաս, գարնան առաջին օրն էր, տեսար էդ էլ ոնց սևացավ, իսկ մեղավորը դու էիր,